Cineas! شاره چم تسل او وچ می بان چم شوم او باز تو غلی نامیته مورز دم کی دالو کی ای عزیز من تو رزاکین مرسی تاسلین او واسین مرسی تس مرسی من تو می پاراتین اساس ماتا لینم چز می کتو غاز و اوماتین Ах, каким я был, папа, и здесь с кундура бати, раз, на раз, мои косы, са-са пати, бастит нынга, мои са-са, есен, есен, через поцелуй, а мои ка, бой, астрас, на лимана. Աստղիկ Շիրազ, երազիս մեջ հորս էլ տեսա, մորս նման հայտնվեց, խինդ ու վախով գիրկը հասա, շիրմի ձելավ ինձ գտվեց, եկեկացինք դարն ու անուր, հայրս նայեց իր չորդին, արագացին ժպտաց անուր, տաճեր նայեց արարատին, ինձ խետ նայեց հայրս ձե, էլ ինչով ես դու իմ որդին, երբ կիսատ է, տունը մեր, վշտից նորից մեռավ հայրս, ասաց որդիս թե կուզես, օղը թեթև լինի վրաս, Tu nes kisat chtognes. Hayri masilar harar, hayrusi chizagvi. Yertvumem chirmi darar, harar ner kazatvi. Yerelini, inchelini, toteknami nimana. Voch hay lesgo, voch hay hogo. Tu nes kisat chimana. Tizaga mangan, ein tunne sirdim vor manuk chuni lezbaga poga zangi enamar. Thank you.
իմ շիրտը որպես հայոց բանաստեղ չէ լրիջ եսպես, պիտի մրընթար այսպես ահագնար, մի ազգ մոտվերիս ես կդարնայի մի նոր զանգահար, ես կզանգեի բոլոր հյուր զանգեր հայոց բանկերի, թե որ տեսնի հրուրներն այսպես ձեր խեղճ զանգերի, թե մեկնում է գիտ գենոցիդ բեր ոսոխը մտար, ես նույնը նրան պիտի բերեի սրտով իմ անկար, որոցքին դեմ ելնող գորքի դեմ նոր կհանեի, թե ասպանին ող թողագնդին դուրս կգանեի, որ ոչ մի ազգի, ոչ մի մատն անգամ, ոչ մի սրով էր չլներ արնակամ։ Վարսից գյումրի մտնող ճանապարհի դերնական չմտած, ին ժամանակ գյումրի էր, գյումրի, երբ որ ինձ հարուրած բերել են եկեղեցի, քահանան ափսե բեռներ և ասել է, որ տղա է, ով ինչ կան կարող է օգնի։ Հայաստանի, հրունցվելն է հավերժություն Հայաստանի, հրունցվելն է անմահություն Հայաստանի։